Պարոն նախարար, հաշված օրեր անց Հայաստանի Հանրապետությունում նշվելու է գյուղատնտեսության աշխատողի օրը։ Օրը նաև հաշվետու է նախարարության համար։ Ինչպիսին էր տարին գյուղատնտեսության համար, ինչ ձեռքբերումներ և ինչ բացթողումներ ունեցանք։ Ինչպես գիտեք, գյուղատնտեսությունում տնտեսվարողների ջանքերով և իրականացված պետական աջակցության ծրագրերի արդյունքում ոլորտում վերջին տարիներին գրանցվել են դրական տեղաշարժեր։ Այդ թվում այդ միտումը շարունակվեց նաև այս տարի։ Պաշտոնական տվյալներով ընթացիկ տարվա հունվար-օգոստոս ամիսներին արտադրվել է ուրեմն համախառն միջին արդյունքը գյուղատնտեսության ոլորտում 483 միլիարդի չափով, որը գերազանցում է նախորդ տարվա նույն ժամանակաշրջանը 4.9%-ով։ Անցյալ տարի մենք ուրեմն գյուղատնտեսության ոլորտում նախորդ տարիներ և այս տարվանից արդեն մի շարք պետական ծրագրեր ենք իրականացրել, և ես արդյունք է նրան, որ մենք ունեցանք այս աճը։ Եվ եթե չլիներ այն ուժգին ցրտահարություն և կարկտահարությունները, որոնք եղան շատ համայնքներում, այդ դեպքում մեր տնտեսական աճը էլ ավելի զգալի կլիներ։ 2014 թվականի առավել հիմնական ձեռքբերումից ես ուզում եմ հատկապես նշել հողային ռեսուրսների, մասնավորապես վարելահողերի նպատակային օգտագործման մակարդակի էական բարձրացումը, որը 2014 թվականին կազմեց 74.2%, 2013 թվականին 71%-ի դիմաց։ Ցանքատարածությունները ավելացան անցյալ տարվա համեմատությամբ 14.600 հեկտարով։ Ձեռքբերումներից կարևորում եմ նաև հացահատիկային տնտեսության ինտենսիվացման մակարդակի բարձրացումը, տնտեսության այդ ոլորտում ծորենի ինքնաբավության մակարդակի էական աճը։ Ընդհանուր առմամբ գյուղատնտեսության տարին կարելի համարել բարենպաստ, բացառությամբ պտղի արտադրության, բուսաբուծության և անասնապահության ոլորտներում մենք ունենք մթերատվության աճ, ուրեմն ընդհանուր առմամբ երկաթվության համախառն արտադրանքի ավելացում։ Ինչ վերաբերում է բացթողումներին, ապա պետք է փաստեմ, որ գյուղատնտեսության առջև ծառացած են բազմաթիվ խնդիրներ, որոնք գոյություն ունեն երկար տարիներ, և դրանց ամբողջական լուծումը կարճ ժամանակահատվածում իրատեսական չէ։ Վերջինս հիմնականում վերաբերվում է հողային ռեսուրսների նպատակային օգտագործման վիճակին, անասնաբուծության, տոհմային գործի կազմակերպմանը, մասնավորապես գյուղատեսական կենդանիների տոհմային և մթերատու հատկանիշների բարձրացմանը, տնտեսական ձևերի կատարելագործմանը, գյուղատնտեսության ոլորտում ապահովական համակարգի աստիճանաբար ներդրմանը և այլ խնդիրներին։ Գյուղատնտեսության աշխատողի օրը համընկել է նաև հանրային հեռուստաընկերությամբ Ագրոժամ հաղորդաշարի մեկնարկի հետ։ Ըստ ձեզ, ինչ կտա այն նախարարությանը և հասարակ գյուղացուն։ Ագրոժամ հաղորդաշարը ունի մի շարք կարևոր առաքելություն, այն կոչված է ներկայացնել մեր հանրապետության գյուղատնտեսության ոլորտի ներկա վիճակը, վերանել առկա խնդիրները ու մատնանշել դրանց լուծման հնարավոր ուղիները։ Բացի այդ, այն կնպաստի գյուղատնտեսության աշխատողներին որպես հիանալի հարթակ ներկայացնելու իրենց ձեռքբերումները և հաղորդակցելու միմյանց հետ։ Եվ բացի դա, սա գյուղատնտեսության նախարարության և մասնավոր հատվածի, հատկապես գյուղատնտեսության ոլորտի աշխատողների հետ շփման մի նոր հարթակ է, որը էապես նպաստելու է մեր աշխատանքների հետագա բարելավմանը։ Սիրելի հայրենակիցներ, արդեն 4-րդ տարին է, ինչ Հայաստանում նշվում է գյուղատնտեսի մասնագիտական օրը։ Ավանդաբար հայ շինականն է մեր երկրի կերակրողը։ Գյուղատնտեսությունը մեր հանրապետության գերակա ուղղություններից է։ Մենք բոլորս էլ կանգնած ենք գյուղացու կողքին և միասնական ջանքերի շնորհիվ է, որ կարողացանք հաղթահարել դժվարությունները։ Գյուղատնտեսության ոլորտի համար հատկապես կարևորում եմ Հայաստանի անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը, ինչը նոր էջ է բացելու գյուղատնտեսության զարգացման համար։ Այս հսկայածավալ շուկան մեզ տալիս է հնարավորություն ավելացնել արտադրության ծավալները և օտարերկրյա սպառողին ներկայանալ հայրենական արտադրությամբ։ Այս տարվա մայիս ամսին տեղացած կարկուտը մեծ վնասներ էր հասցրել Լոռու մարզի գյուղատնտեսությանը։ Կարկը տարված 11 գյուղական համայնքներում վնասվել էին ցորենի, գարու և կարտոֆիլի ցանքատարածությունները։ Բնության կամակորությունները մեկ օրում հուսախապ էին արել գյուղացուն։ Թվում էր ամեն ինչ կորած է, գյուղացին մնացել էր առանց բերքի ակնկալիքի։ Ավելի վատն ենք տեսել, այն չի, որ ասենք, սա կարելի է վերջը համարել։ Ավելի վատ տարիներ ունեցել ենք, ավելի վատ կարկը տարածություններ։ Եթե պարտանութը չեր եղել, բերքը դուք նայեցիք, գուցե էս էլ չվերցնեին, չեմ ասում, բերքը ընդհանրապես չի եղել, տեղ կա, որ ընդհանրապես
նորմային համապատասխան բերք ենք ստացել։ Կարգտահարությունից ամիսներ անց, երբ արդեն ավարտին են մոտենում գյուղատնտեսական տարվա աշխատանքները, պատկերն ավելի հստակ է։ Գյուղացին բերքն է հավաքում, այն, ինչ իր ջանքերով և պետության աջակցությամբ կարողացել է կարկուտից հետո փրկել ու պահպանել։ Դժգոհեն իհարկե, բայց նաև հասկանում են, բնությունն իր օրենքներն ունի։ Մենք չենք էլ ձգտում ինչ որ պետության հաշվին գյուղատնտեսությամբ զբաղվելը, դա չի խնդիրը, կարևորն է նա, որ կողքիդ մարդ կա, թե չէ որ սպասենք, ինչ պետք է տան դրանով, պետք է անենք, չէ, իհարկե չէ։ Կարևորն է նա, որ ուշադրությունը կա բնության հետ, կռիվ չես տա իհարկե։ Հա, ես մանրա, բայց երևի սա ավելի լավ է, քան ուրիշ դաշտերը ենք հավաքել, ավելի անվորակ, ավելի փթաց։ Լոռու մարզի կարկտահարությունից դուժաց համայնքներին դրամադրված պետական աջակցության մասին խոսում են իրենք, գյուղացիները։ Հիշում են, նախարարն այդ օրերին անձամբ այցելել բոլոր դուժաց համայնքներ, ծանոթացել իրավիճակին, խոստացել, աջակցելու են։ Կարկտահարված հողատարածքները գոնե որոշ չափով վերականգնելու համար գյուղնախարությունը գյուղացուն հատկացրել է անվճար դիզվառելիք և ազոտական պարարտանյութ։ Կարկուտից առավել դուժաց համայնքների բնակիչները նույնիսկ ազատվել են հողի հարկից։ Կառավարության կողմից օգնություն ենք ցույց տվել, ուրեմն 95 տոն 250 կիլոգրամ ազոտային պարարտանյութ ենք բաժանել և 7 տոն 600 կիլոգրամ դիզելային վառելանույթ։ Դա անվճար տրվել է կարկուտահարված համայնքներին։ Լոռու մարզի գյուղվարչության պետը գոհ է գյուղատնտեսական տարվա արդյունքներից, ասում է, այս տարի նախորդի համեմատ մարզում բերքն ավելի շատ է։ Ամենամեծ նվերը լոռեցիների համար եղել է նոր հակակարկտային կայանների տեղադրումը, որոնք ոչ ամբողջությամբ, բայց գոնե մասամբ կնվազեցնեն կարկուտի վնասների չափերը։ Մեզ տրամադրեցին մի հատ հակակարկտային կայան պետության կողմից և համայնքի բյուջեից երեքատել մենք գնացինք, հիմի համայնքն ունի 4 հատ հակակարկտային կայան, 16 հատ կարկտակայան ենք դրել ես գծում ու Թումանյանի տարածաշրջանում և Ստեփանավանի տարածաշրջանում 2 հատ էլ Սպիտակի տարածաշրջանում ենք հասցրել դնել։ Եթե հնարավոր լինի մի հատ էլ տեղադրեն, ուրեմն լավ կլինի։ Լոռու մարզում այսօր խնդիրները շատ են, Գրիգոր Հակոբյանը չի վախենում դրանց մասին հրապարակային խոսել, բայց նաև նշում է, տարեց տարի պետական աջակցությունն ավելանում է։ Իդեպ Լոռու մարզի բարիկները նույնպես ներկացված են Arm Protect-ի ցուցահանդեսին։ Դա ուրեմն կիվի աճում մեր մոտ շնող համայքում և կարալոգ շատ մեծ ընկյուզներ ունենք մեր մարզում, էլի շնող ճոճկան համայքներում ալինում Թումանյանի տարածաշրջանում։ Ամենամյա Arm Protect ցուցահանդեսին իրենց բերքն ու բարիկն են բերել նաև մյուս մարզերի և Արցախի հողի մշակները։ Ցուցահանդեսին մասնակցում են 67 ընկերություն, Հայաստանի Հանրապետությունից 5 ընկերություն, Լեռնային Ղարաբաղից և 3 ընկերություն, Ռուսաստանի Դաշնությունից և Ուկրաինայից։ Arm Protect Expo-ի նպատակն է ներկայացնել Հայաստանում թողարկվող սննդի արտադրանքի լավագույն ապրանքատեսակները և վերամշակող արդյունաբերության ձեռքբերումները։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել մեր գյուղ ոլորտի աշխատողներին, իրենց ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքի համար և ցանկանալ իրենց երկար կյանք, հաջողություն, բարեբեր տարիներ, բերքառատ տարիներ և գյուղատեսության հետագա զարգացման համար, ուրեմն հաջողություններ։ Ցուցահանդեսը կտևի մինչև հոկտեմբերի 19-ը։ Ես ուզում եմ շատ սրտան շնորհավորել գյուղատեսության աշխատողի օրվակապակցությամբ մեր այդ ոլորտում ներգրավված բազմահազար մարդկանց, գյուղացիներին, գյուղացիական տնտեսություն վարողներին, ֆերմերներին, գյուղատեսության աշխատողի համար աշխատանքի շնորհիվ, այնուամենայնիվ մենք ունենք առատ սեղան, առատ շուկաներ, առատ մթերք, որով հիացել ենք, հպարտացել ենք և շարունակում ենք հպարտանալ։ Առիթից օգտվելով շնորհավորում եմ նաև գյուղնախարարության իմ գործընկերներին, որոնց աշխատանքի նաև շնորհիվ որոշակի արդյունքներ մենք այս ոլորտում օգտագործում ենք։ Շնորհավորում եմ բոլորին գյուղատնտեսության մասնագիտական օրվակապակցությամբ։ Գյուղատնտեսությունը դա, գիտեք, շատ ծանր բնագավար է, բայց տնտեսական քաղաքականության հիմնական ճյուղերից է։ Անելիքներ շատ ունենք, ցանկանում եմ բոլորիս հաջողություն, հետևողական աշխատանք, որպեսզի առաջիկայում ապահովենք այն տեսլականը, ինչի համար մենք աշխատում ենք։ Նաև ես կցանկանայի շնորհավորել նոր եթերաշրջանը նվիրված գյուղատնտեսությանը և դա ևս մեկ խթան է, որպեսզի լուսաբանվի այն բոլորը, ինչ որ մենք անում ենք մեր քաղաքականության շրջանակները։
քանի դեռ կա հայոց գյուղը, քանի դեռ կան մեր աշխատավոր գյուղացիները, այդքան ժամանակ կլինի մեր երկիրը։ Երկիրը պահում է ինչ խոսք, ոչ միայն բանակը, երկիրը պահում են գյուղերը, գյուղի աշխատավորները, հողին կպած մարդիկ։ Ես ուզում եմ սրտան շնորհավորել արդեն իսկ ավանդույթ դարձած գյուղատնտեսության աշխատողների օրվա կապակցությամբ ցանկանալ նախարարությանը, մարզպետներին և անտարակույս մեր 100,000-ավոր ֆերմերներին նորանոր հաջողություններ, և որն ամենակարևորն է, այն պարզ ճշմարտության գիտակցումը, որ իրեն շնորհիվ է, այո, իրեն շնորհիվ է, որ Հայաստանը ունենալու է լավ ապագա։ Շնորհավորում եմ բոլորիս այս կարևոր միջոցառման արդիվ, և միաժամանակ պետք է համալսարանի կոլեկտիվի անունից, մեր բոլորի անունից շնորհավորել նաև Ագրոժամ ծրագրի ներդրմանը հանրային հեռուստատեսությամբ։ Մենք սպասում էինք երկար տարիներ այդ ծրագրին, և ես տեսնում եմ Ագրոժամ ծրագրի և Ագրարային համալսարանի սերտ համագործակցություն մեզ համար շատ կարևոր է, որտեղ կբարձրացվեն ոչ միայն ագրարային կրթության, գիտության, այլ հատկապես խորհրդատվության խնդիրները։ Հող, ջուր, արև, այն եռանկյունին, որի մեջ քայլում է գյուղի մշակը, այն մշակը, որի քրտինք նույնիսկ կաթալով ներքև ծիլ է դառնում։ Թույլ տվեք, ես շնորհավոր եմ ձեզ, սիրելի գյուղացիներ, գյուղ նախարարություն, գյուղի աշխատողներ, բոլորը, ես խոնարհվում եմ ձեր առջև, դուք այն ժողովուրդն եք, որ հավերժ ճանապարհ եք ստեղծում ապրելու համար։